կարող։ Ես 3 տարի փոստել եմ։ 3 տարի անընդմեջ այստեղ հավաքվածներից չկա որևէ մի լրագրող, որ կարող ասի, որ ես երբևէ իրան վերջել կամ ինչ որ մի բան այնպես մեկնաբանություն չէ։ Ես հասկանում եմ շատ լավ, բայց հիմա ֆորս մաժորային վիճակը Մենք ինչի համար են այստեղ, մեկը մի բան է մարդիկ, պահանջում։ Մարդիկ ինչի չգիտեք, մարդիկ իրենց պահանջները ամեն իր պահանջով ներկայացրել է, պահանջները ներկայացնում է։ Ավել բան չեմ խոսելու, ժամանակ ունենանք, դեռ ես ինքս ի մեջ դեռ չեմ հաղթարել այն հոգեբանական իրավիճակը, որ կարողանամ լրագողներին ամեն ինչ բարձ խոսել, ասել ինչ է կատարվել եւ այն ամբողջ դժոխքը, որի միջով Արցախի ժողովուրդը անցել է։ Խնդրում եմ հիմա որևէ մեկնաբանություն, որևէ բանի մասին չենք խոսում, ժամանակ ունենանք դեռ առաջիկայում կխոսենք։ Ես ու որևէ քննարկում կա ցույց։ Ես տեղ եմ կանգնած, չգիտեմ ներսում ինչ է կատարվում։ Ես միշտ տեղ եմ կանգնած եղել, ներսից չեմ դուրս գալիս։ Ստեփանյան ընդհանրապես 3 օր առաջ են այսօր։ Ես ձեզ խնդրեցի, որ չխոսենք։ Ներկայացել այսօր պետք է պետնախարարը ժամանակ էր տվել երրորդիա, որ ապա պետնախարարին կտեսնեք, կհարցնեք։ Վարան, մի վարկյա, Համակարգված է աշխատանքը, չէ՞, այս երևույթին։ Ոչ, համակարգված չի։ Ոչ, դուք պետնախարարին ուղղվելիք հարցը ուղում եք ինձ, ուղեք պետնախարարին։ Ես խնդրեցի, որ մեկ հարցի այն, ո՞նց է գնահատվում։ Դե ես հիմա որ թողնեմ ու հեռանամ, անհարգալից կլինի, չէ՞ ձեր նկատմամբ։ Մի արեք, էլի ես խնդրեցի, որ ես կխոսեմ, կխոսենք տարբեր թեմաների մասին առաջիկայում, բայց պարոն Ստեփանյան, ամենայն հարգանքով, թե ձեր զգացածի նկատմամբ, այնուամենայնիվ մենք միայն ձեզ ենք կարողանում գոնե հանդիպել եւ որևէ հարց ուղղել, քանի որ մյուս պաշտոնյաները ամբողջապես փակ են, ու մենք չենք հասկանում, այսքան արցախցիներ, որոնք այստեղ են, ինչ պիտի անեն, այդ մարդիկ էլ դիմում են լրատվամիջոցներին, լրատվամիջոցը դարձել է այդ մարդկանց համար ձեր հետ կապող խոսափող։ Լրատվամիջոցը միշտ եղել է եւ հիմա էլ է, բայց այնպես չի, որ այդ մարդը ինձ հետ կապելու համար լրատվամիջոց պետք է օգտագործի։ Եվ կամ Արցախի հաստատությանը էլեկտրոնային որևէ միջոցով հասանելիությունը վերացել է, ոչ, կա, շարունակում է արկա լինել։ Ես լծակ չունեմ Հայաստանի Հանրապետությունում որևէ պետական մարմնի առաջ խնդիր բարձրաձայնելու։ Ես կարողանում եմ որոշակի իրավական խորհրդատվություն տրամադրել կամ ուղղորդել ՀՀՄԱՍ-ի իրավունքների պաշտպանի դիմել։ Սա է այն գործառույթը, որ մենք պահպանել ենք, իմ կառույցը, իմ ղեկավարած կառույցը։